Ձեր գործն էլ է տալի։ Լավ, ու թեյն էլ է։ Քանի հետ ենք խնամ խոսք գնացել, գիտեր, ծեին ոչ։ Ասեն դրանք քեզ ժողովուրդ են։ Խոսիր, եղին ասա, թող ձայնագրե։ Ձայնագրում էլի։ Վերջը համոզացրինք, բերինք։ Ինչի՞ չէին տալիս տատի։ Որովհետև ղրաղից խամ ես մեր հայ ազգիցը։ Խալխի ոտի տակից տալով գնում են, էլի։ Հիմա ես ինչ որ ենք մենք։ Դե էլ ա սիրուն տղա եմ, ինքը ես որ շուռ եմ եկել գնացել, հետևից նայել ասել ա, կաց լա տել մեզ ինչ արածա։ Ես գիտես ինչ իմ արեին անում, աղջիկ ջան, անունդ ի՞նչ ա։ Մանանա։ Մանանա ջան։ Ուզում էի ասեմ, թե էս ինչ պատոշ մարդիկ են, որ էսքան Սա սիրուն էր, հիմի որ նկարը շանսամ կզարմանաս։ Հա, ասիլա, էս ինչ պատոշ մարդիկ են, որ էսքան բան են անում, գալիս են, ուրիշ Սիրուն աղջիկ կնիկ չկա։ Ունենալն էլ ապասնի, գիտես, շատ վտանգ։ Ծի, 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 ծի։ Արի, ով շատ եմ սիրում դա։ Հեն ենք լցնում հումուս, էլի, որ լավն ունի։ Որ կարտոշկեն խոշորելի։ Պապարապ նստենք, ինչ անենք։ Պետք է մի բան շինենք, էլի։ Որ իմ տղեն ու հարսը անհոգ ապրեն, քանի մենք կենդանի ենք, աղջիկ ջան։ Սիրել իրավ, աղջին սիրել ենք դա։ Սիրելը մի կողմ, բալիկ ջան, հիմա չի ասում սիրելը։ Հետո հիմա աշխատում ա, որ ես ապրեմ, երեխաներին նեղություն չպատճառեմ։ Մեծ տղես, աղջիկ ջան, մեդալ, ոսկե մեդալ ավարտել։ Հիմա մեդալն էլ են հեչ արել, սովորելն էլ են հեչ արել։ Էն որ մենք էինք դասավան, այն ժամանակ, ասում են, կոմունիստական կուսակցություն էր, հեչ են արել, չգիտեմ, ՔՊ են բռնել, ինչ են անում։ Ձայնագրում ա, հա, չեմ վախենում։ Բան չես ասում, նորմալ բան ես։ Նորմալ բան եմ։ Սա հերն էլ, ջայել մահացավ է, 66 Իմ հերն ա իրան տվել, իմ հոր կամքն այլել։ Ման մեզ մամաս էր մի քիչ ասում, ազատ գեղ ա, ռեխայ ա, չի Գեղ ա, մի թաթե այրը մի գեղ չի։ Դե վերջը, Չին Վակովյան դեռ պապաս ա տվել։ Պապաս ա Բնիկ մարդ էլ չկար։ Մինչև վերջը չի Չին Վակովին։ Այրմ, այրմ, այրումից նա, սա այրումից նա, լեննականցի ա սա։ Բնիկ գյումրեցի եմ։ Սա գեշերից նա, հա։ Բնիկ գյումրեցի եմ։ Հայրիկիս ուղարկել են ստեղ դիրեկտոր դպրոցում, Դպրոց դիրեկտորն էր, Հաղթանակի դպրոց Ընտանիքով եկել ենք, հետո այն ժամանակ, չգիտեմ, դուք գիտեք, չգիտեք, Նախշքարյան կար։ Նախշքարյանը Ինչ գիտես, անգրեղ եք, հենա։ Գյումրեցի այլել։ Պապային պաշտոնատվել, պապային որպես գյումրեցի, հորողբոր։ Հորողբոր աղջիկ ունեի, այդ զավոդի հաշվապահն էր։ Նա տեղը ցույց տվեց։ Եվ մեր գեղը մի քանի հենց խիզան բերեցինք իրաց բանով էլի։ Բա սա մեկին ուզելիս ա եղել, մեր գյուղից, նա էլ չի կոտրել, աղջիկ էլի։ Հետո նա հիմա իմ աղջկա մոտ մանկավարժ աշխատում։ Թե ինչ ա խոսք ընկել, ինչ թե Ոնտով հարուստը հարուստին տեր, մենք մի քիչ երևի տուկ ատենք։ Իրանցից լավն ենք, բայց նրանք իրանց հաշվով մի թամթե մեզանից ավելին, էլի, այն աղջկանը, որ ուզելիս ա ելել։ Հետո ուսուցչանոցում թե ինչ ա խոսվել, այդ Վեներան ասել ա, թե Մարգարիտ ջան, հիմա ես էի քո մաման ըլի։ Նա տես այն մռմռամ ա, որ դու ցա, պետք է ինձ ուզել էր, էլի։ Հա, ես էի քո մաման ըլի, Մարգարիտ էլ իրա հոր պես կոպիտ ա, թե չէ, դու կարալ չէիր իմ մոր տեղը բռնես, դու իմ հոր հետ կարալ չէիր ապրիս։ Նա ասել ա, իմ հոր հետ սազիլ չէիր դու։ Իմ աղջիկն ասել։ Ղուշյան Ծաղկանուշ Ազատ, 50 թիվ եմ, 75։ Ղուշյան Լավրենտ Սեդրակի։ Ոնց ազգանունը տատի փոխել է։ Բա, կարա որ իմ ազգով Ո՞ւմ են հարցրել։ Մարատս Դե հիմի տենց ալի մի թամ թե։ Պատահական կնիկ որ զորով ալեմ իր ազգովն ա։ Սուտ ասում, երկու հարսս էլ իրանց ազգով են։ Հարսս Զուրաբյան ա, էլ մի հարսս Դե ուրեմն տղերք թույլ են, էլի ծաղիկ։ Դասար, ես հիվանդանոցում էի, Մարատս ծնվել էր, մենք դեռ ԶԱԳՍ-ում չէինք։ Գնացել ա զագսավորել մեզ, Ռեխուն էլ Ղուշչյան գրել, բերել ինձ։ Ավելի լավ չի, ձեր ազգն էլ էր, ազգենա թող մեր ազգից։ Միրա, մեր գեղից ալ են մեր ազգից գնում։ Դե մի Ղուշչյան եմ, Ղուշչյան եմ։ Շիրակ մեզ սիրում չէ, գիտես։ Ես գնացի մանկավարժական ինստիտուտ Աբովյանի անվան։ 2-4 ստացա, պատմությունից կտրվեց։ Պատմությունից կտրվեց, եկավ։ Ընկել էր Մինինի եւ Պոժարսկու ապստամբությունը։ Ոչ գիտեմ Մինինն ով ա, ոչ գիտեմ Պոժարսկին, ուղեղս Բայց նրանց ո՞նց է ստացել։ Իսկ լեզու գրականությունը 4-4 էի ստացել։ Կոնկուրսը շատ էր։ Դուրս մնացի, հետո որ ուզեցի հաջորդ տարին գնամ, իմ հերն ասավ, թե Սիրանուշ մամայս, այս աղջիկը սիրուն ա, չեմ ուզում տանեմ, շանուկելի փայանեմ։ Պապաս ինձ չսովորացրեց։ Հետո որ սրանք խնամխոս եկան, շատ գնացին եկան, իմ սկեսարը, իրա պապեն, ողորմ իրան, ինձ համար հայր ա եղել, իրա պապան։ Պապ, ութ անգամ գնացել եք։ Ա, չէ, սուտ ասում, 9։ 19 Չէ, 9։ Հետո բանա, իմ 9 հետ խնամխոս իմ սկեսարն ասավ, թե ես պրոֆեսոր Քերի ունիմ, կտանիմ, ընդի կընդունվի։ Հետո տարան ինստիտուտիոն չարավ, արդեն նշանված էի, խո կարալ չէի նշանս ետ տամ։ Սննդի տեխնիկումը կարմիր դիպլոմով եմ ավարտել, աղջիկ ջան։ Հետո իմ պապան որ բան էր, դիրեկտոր էր, ու իմ պապան չէր ուզում, որ ես իրա մոտ աշխատեմ։ Այդքան ճիշտ մարդ էր։ Դե օրենք չէր էլ ընդում։ Իրա պապան ինձ տեղավորել դպրոցում, 37 տարի աշխատել եմ։ Հայոց լեզու գրականություն, երկարօրյակ, գրադարանավար։ Աղջի, ես ուրիշ տեղ միացնել դե ամոթ, հա։ Բան չկա, ինչ անենք։ Ամեն ինչ Իմ էլ պապան ասել ասում էր, որ սովորացնելու եմ, իրան ոչ մի անուն չի դրել։ Հետո էլ որ իրանք դուրս եկան, իմ մամային ասավ, Սիրանուշ, լավ տղա էր երևում։ Իման, նա էլ ասավ, դե ես չգիտեմ, դու ինչ ուզում ես, էն էլ արա։ Ու հետո որ սա դուրս կանչեց ինձ, ասի, չէ, բա այդքան եկաք գնացիք, չէ, չասի։ Ու որ ինքը թեքվեց, ես էլ ուզում էի մեր տուն մտնեմ։ Ասի, լա տեսնեմ էլի, էս ինչ ձևի տղա ա։ Ու այդ մի հայացքից սիրահարվեցի։ Չի, էդ էր երևի սիրահարվելը, ես չգիտեի սիրահարվելն ինչն ա։ Ինքն էլ հետ նայեց, ես էլ հետ նայեցի։ Էդ եղավ, եկան հասին։ Մի հայացքից սիրահարվեցինք, էլի։ Էդ ա եղել երեխեք ջան։ Ու ինքը իր երեխեք հիմար, ինձ մար, լավ հայր ա եղել, Լավ կյանք ենք քաշել ես ու ինքը։ Անդո փոքր բանով անեին հարսանիքը։ Սենյակում, բայց իմ հոր տանը ոնց որ գյումրեցու կոշիկ գողացան, հետո որ հանում են բանը դանակ են խփում, բերում ենք, դանակ են խփում, բանին, Հորս տղեն դանակ խփեց, իմ քավորն էլ 10,000 անոց դրեց, հա, շատ հետաքրքիր էր։ Զորը մի տվին, բերին։ Հանեցին, հա։ Ինքը իր ծնողները իմ ծնողների պես չեն եղել, հավատարիմ են եղել, աշխատացել են բան, բայց այնքան չեն հասկացել, թե ինչ իմ հերը կհասկանար, ինչ իրան, ինքը Ու հերը իմ հոր խելք կունեն է։ Կարող չէր ունեցել լավ, Դու գիտես, որ սովորած է շաշն ավելի Հա, չէր ուզեցել, բայց բա դու խի չես, ինքը իր դասան ամենառաջին, իր ընկերներն են ասում, թե բա գիտես Լավրենտը ոնց սովորեր, լավ, Լավրենտ լավ սովորեր, տեր չունեցել երեխեք ջան, տեր չունեցել։ Հողի մարդիկ են եղել, էլի։ Ինքը մի օրում երկու անգամ Երևան մտներ։ Անհոգ ենք ապրել։ Նորմալ։ Հա, Լենինգրադը ոտից Ինչի մասին մտածեր են մոտ, ոչ մի բանի մասին։ Էքսկուրսիա ենք գնացել Ռիգա դպրոցի կողմից, աշակերտ ենք տարել։ Եղբայրս Լենինգրադա, եթե 6 ամիսը մի հետ չելեր, նախ 5 ամիս մի անգամ Լենինգրադ եմ ելել։ Հիմա ինձ տանից Լենինգրադի չհասնես, եթե երեխեքս ասում են, թե այ մամ փոխված ա, կգնամ իմ եղբոր տունը կգտնում, Էրմիտաժը կգտնում, Գաստինի դվորը կգտնում, ոտից տակ են եղել ու ինքը ոչ մի արգելք չի հանդիսացել։ Խանդոտ չի եղել պապի։ Եղել ա, բայց այդ ձևի հարցերը Ինչ ես խոսում։ Բա ասում եմ, սիրուն կնիկ ուզել սխալ էլի։ Բա։ Հա, իրոք եմ ասում։ Անդադ ետ ներման եմ եկել։ Տանը ճամփու գցեի, Թիֆլիսիցը գնեի, բերեի, էլի, ախպերն էլ ընդիա ինչ թե։ Ասենք կնիկ արմատ մտքին վրի դե։ Ղրիմ սանատորիա եմ գնացել։ Չամադանымն էլ պես ելող չի։ Բրոնխների հիվանդություն ունեի։ Խոշոր շահումի տակ անգել։ Ես ինչ եմ շահել եմ։ Աղջիկ ջան, խոշոր շահումի տակ։ Ես էլ եմ ընկել։ Բա քեզ համար դժվար չէր, ասենք, կիրթ կին էիր, մանկավարժների ընտանիքից սերած ու Լա սրան։ Հա։ Սել իրա քվորտանց նման, քու քվորտանց նման ասում։ Ա մարդ պետքա չոլումն ապրի, աշխատե, մանկա որ առողջ մնա։ Թոռնիկներիս Ոչ թե պահել ուտե եմ։ նստի, ուտե նստի։ Համ էլ շուտ ծերանում են, էլի, սեի մարդիկ։ Արա իրանք մի զատ պիտանի չեն, ուզեն խառնեն, էլի, խառնել։ Դա իրանք մի լավ որ են, հա մի ետն էլ խելք չաստեին։ Դուզ եմ ասում։ Տեն մեզ առողջ, մեզ ոտը իրան խարաբավ, թե չէ լավն են, էլի։ Ես ստիպ էլ չեմ Մի իրան։ ամիս առաջ վեշս հավաքելիս եմ ելել աղջիկ ջան, որպեսզի ապրուստս ստի սա սրան տուր, նրան տուր, կոպեկով բան չի լում։ Ընդի գնում ես հավաքում։ Տանեի պաչկով դիրեկտորին յուղ տեի, ես յուղարտում աշխատեի, էլի, դիրեկտորին։ Ամառվա սեզոնին տանեի սարը։ Կաշառք տեի տանեի։ Ամեն սեպտեմբերի չեմ եկել։ Լոպաստուն կա էլի լեննական ցոնց մեջին։ Կա էլի, հա։ Վենզախոսություն, բան։ Դուզան անցվանում են, բայց ճոռոտախոս են։ Բայց դրսում վախկոտ։ Կեսուր, կեսրար, կեսուր, կեսուր։ Պհելա։ Ասա, Պահելա, ասա դու, պահելա։ ասա, որ ասեն, որ ես պարծենում եմ։ Չէ, Իմ պահելա։ հորից ու մորից Էս օջախը տենց է գելա, տենց էլ գնումա։ Հիմա էլ մեզ են լավ պահում։ Առանց կեղծիքի ու իմ արածից չեմ փոշմանել, որ նրանց լավ եմ պահել։ Իր ատղիցը ես լավ եմ պահել։ Ինքը չի եկել ասել, թե մենք որ հաց ենք կերել, չէ՞, չի ասել, Իմ թե հերը 93 տարեկան պաստանի մեզ հետ հաց է նստել։ Բայ Մեզ հետ մեծ տղա եմ։ նստածել էլ։ Լողացրել ա, Հա։ թրաշել ա, բալիկ ջան։ Ադիկալոն ա փչել վրին։ Դեզադորեն ժամանակ նոր նոր էր զնգել, ես Լենինգրադից բերում էի, որ դպրոցից գալիս ասում էի, ես ինչ հոտա գալիս եմ, ինձան է գալի, ինձան է, ինձան է գալի, պապն ասեր։ Ասա, ետ որտեղից ես ճարել այ բերա, մալացա, թլաշել ա ու քսել։ Ման մեզ իմ տղեն ես պապին չեմ լողացրել։ Ինքն ու իրա տղեն են լողացրել, այ այդտեղ, էս այդ հացատունը չկար, այդտի ծածկած էր, այդտի լողացրել։ Ասեի, պապա, իմ տղենա քեզ լավ լողացնում, թե քու տղեն։ Ասեր, չէ, աբալամ, քու տղեն։ Քու տղեն ինձ լավ ա լողա, իմ տղեն այնքան ինձ լագանը լցվի ջուրը Աշան տո վեր մարդ յուրեն ինչքան տաք ջուր ա ծեր, ասեր, ոչ հերիք ա։ Պետք ա լցրել իր։ Ով ա լողացնում, ով ա բաղնիքը կա, տուշը կա, տաքուսառը ջուրը կա։ Դրա կարիքն ով ա զգում, աղջիկ ջան։ Ծաղկանուշ ջան, ջոկ է լավ էր գցել։ Բալիկ ջան, ծաղկանուշի սեզոնն անցել ա որ։ Ջոկ է լավ էր գցել, լավ էր գցել, որ բերք ստա։ Չեմ կարա պարծենամ, ասեմ, իդեալական ընտանիք ենք եղել, բայց նորմալ ընտանիք ենք եղել։ Եթե 3-ից պակաս ենք եղել, 10-ից ավել ենք եղել։ Մեր չարքաշո աշխատանք։ Հա, էս ա Երևան են տղեստուն կառնո, լավը կլի։ Հա։ Եղեք կնանդի կապրին, մենք էլ ստի կապրինք։ Մեր պապի Էն մի շինաստանը։ տղես երկու տուն ունի։ Մեկում Երևան։ տղեն ապրում, մյուսում, այդ որ ասի Գևորգ ջան։ Գևորգն անդեղ ապրում, ասի Ձեզ ինչ ա մնում էլ, անհոգ ծերություն վայելել։ Էդ էլ։ Որ էս չէր եղել, Աստվածից գոհ էի։ Ու աղջիկ ջան, ամենայն ազնվությամբ ճիշտն ասեմ, ես ոչ մի անգամ այն բարձունքին չեմ կանգնել, որ իմ երեխաներ լավն են։ Բոլորի հետ հավասար եմ եղել։ Չեմ ասել դու պակաս ես, նա պակաս ա, բոլորի ով եկել ա սարը իմ դուռը, ես ընդառաջել եմ։ Սրան ծառի տակ ունենք, մենք ծառ ունենք։ Նրա տակին բոլորը, բոլորը հանգստացել են։ Ու պապը իրենց պատիվ արել։ Այդ ձև ենք։ Եկավ էս ցավը ջանս ընկավ, բալա ջան, չգիտեմ ինչ ա լինելու։ Լավը կլի, լավը Հա, կլի։ Հա, դեր մի։ Հա, էլ ինչ ասենք։ Պանրով, յուղով, Ապրանքով, ապրանք ենք բերում, խոզով, հանձնում, խոզով, մոզով, սարիցը փող ապրանք ենք աշխատում, ծախում, տղիս տալի։ սարիցը ջիլ էի ծախում, պանիր էի ծախում, կարագ Ամեն էի ինչ։ ծախում ու չեմ պարծենում։ Բոլորին ում հարցնում էին, իմ մոտ էին ուղարկում։ Գնա Ծաղկանուշ տատիկից ուզե, նա կունենա։ Որակով աներ էլի Մեկ սա։ էլ տեսնեի մի խամ մեքենա եկավ դռանը կանոց։ Դուրս էի գալ, եկեք երեխեք ջան, եկեք, ինչ խաբար ա։ Ու ես իմ դռանը աղբյուր ունեի։ Ես հենց գիտեի, թե այդ երեխաները աղբյուրից ջրի են գալիս էլ էին։ Տատի մի շուշա կտաս, են կոլայի, ջերմուկի բանի շուշա։ Հա, ինչի՞ չեմ տա, բալիկ ջան, վերցրեք։ Հետո թե չէ, տատի, կարագ ենք ուզում։ Ասի, ո՞վ ա ձեզ ուղարկել։ Թե ներքի ուրթնից է։ Ասի, ով, թե Ջիվանը։ Ջիվանն էլ աղջկաս դասընկերն ա։ Թե էս ուրթումը ով կունենա, չի ունենա, մենակ Ծաղկանուշ տատը կունենա։ Այդ ձևով լիքն ու բարով տուն եմ եկել, մոռ եմ քաղել, մոշ եմ քաղել, Ընդի է փելա։ մերատանձ եմ քաղել, 70, 80 բանկով կամպոտ եմ ընդեղ եփել, պապիկը բերել ա, ես եփել եմ։ Չեմ էլ ուզեցել, որ հարսիս նեղություն տամ, աշխատում ա մանկապարտեզում, երեխան փոքր էր, 70-80 բանկա եփել ենք, գյուղ ուղարկել, աղջիկ ջան։ Բա ես ասի, ոչ, ոչ, սա ինձ խոսացնում ա, գիտես։ Դե լա, սա էլի արա։ Ռիսկ ուզում չես ասես կնիկս ղոչաղ ա։ Բա ասել եմ էլի, ինք դրա համար ասում էլի։ Ինքն էլ ա ղոչաղ եղել, բալիկ ջան։ Երկուս ամաս վալ փետ ա արել, ուսով։ Ուղարկել տուն։ Տասարդ ասենց մնացել։ Անդարդ ա էլի, բալիկ ջան։ Անդարդ կարոն եմ էլի։ Երիտասարդ չէ, մարտակինս ա։ 9 տարով իրանից փոքր եմ, աղջիկ ջան։ Ինձ շատ ա բան դնում էլի։ Անդհատ աշխատացնում։ Ասում է, տանը վերցրու տեղ մի դնել, ես որ չեմ կարող։ Լե ուզում եմ շուրկան մի բան դնում, լե ուզում եմ դանը շուրկան մի ուրիշ բան ասեմ։ Ես էլ մեծացել եմ, էլ նեղվում եմ։ Սա ինքը էս հալին ինձ շատ աշխատացնում, ինքն էլ հետս աշխատում է։ Բալիկ, հիմի որ դու եկել ես, մի սա այսօր ամաններս թողել եմ, եկել եմ, որ իրան օգնեմ։ Բա որ գաս տենուս թափած, շաղտված, ինչ կլինի, դա կին կոչվելու իրավունք ունի, բալիկ ջան։ Կին կոչվելու իրավունք ունի։ Ղոչաղ էր, Իմ մամայիս մաման ասում էր, ինքը մաքսատուն, Բավրայից բանից էին, ասեր, բալա ջան, էդ կաթիդ հետ ա եկել։ Դու մեղավոր չես, քու կաթի հետ ա եկել։ Հիմա իմն էլ իմ կաթի հետ ա եկել, ինչ անեմ, աղջիկ ջան, ինչ անեմ։ Ասում ա, նամուսը շանն են տալիս, շունը չի ուտում, աղջիկ ջան։ Նամուսդ մեկին տվել ես, տենց էլ մնա։ Չի կարելի։ Տատ, այ հիմա տես դուք տենց եք մտածում, ասում եք, եթե մեկին ընտրել եմ, ուրեմն պիտի ընտրեմ։ Բայց հիմա գնալով այդ ամեն ինչ վերանում ա։ Օ, երեկ շան թող ցույց ա տալել մի դերասան կա, ասում ա, 4 ամիս ապրեցի։ 3 ամիս։ Հա, չասավ պատճառը։ Դու մի ասել, այդ խիզանը խաբում ա իրան։ Ասում ա, 5 տարի սիրահարված եմ եղել, կացի ասեմ, անուրջների գլխավոր դերակատար, անուրջների։ Հա։ Վերջն ասում ա, դեռ մինչև մի, ոնց որ թե սիրում եմ։ Վերջը բաժանում են դրան։ Բաժանվում են։ Հիմա ասում ա, նոր սեր եմ ճարել։ Հիմա էլ 10 տարի անց հագացել ա, դեռ ամուսնացել չի, ոնց որ հավեսակտրած էլ է, վախացել են խիզանը։ Էլ մննել ա, հավատում չի, որ ամուսնանա։ Հա, աղջիկ ջան, ես գալիս եմ այն եզրակացության, այս վերջաբանս ասեմ, որ տղամարդը ընտանիքում պետք ա իր դիրքերում լինի, ոչ թե կինը։ Ոչ թե Ասում ա, կիցի տուն կա բողերի։ հայր իշխանություն ա, տուն կա մայր իշխանություն ա։ Աշխատե, որ հայր իշխանություն լինի։ Բայց հիմա այնքան կեն մեն, Թող որ են քու լի ձայնն էլ կամեն տեղ գնա, բայց թող, հա, եթե դու գտնում ես, որ ամուսինը սխալ ա, ասա, գիտես, ես էլ սենց եմ բան անում։ Հիմա նոր ասում եմ, լավ, ես էլ ուզում եմ, որ, բանը, այս փեյնը սհենց շախտանք։ Ես քեզ հակառակվում չեմ, բայց Ասմացան ենք, փեյնը վրիցը շախտանք, ասեն, փոսը կածեմ, կարտոշքի հետ կլմել Իրար հետ համաձայնվեցինք, բան ընդհանուր հայտարար Մեկ ծելոր էլ անձերով կա, ինքը արդեն բան Ինչի համար ձենս գցեմ, թագավորը իմանա, բալիկ ջան։ Բան կլի, ջուրն էլ կա, ջուրն էլ բոլա մեր գեղամը։ Էն ինչա, էս տեղը կպած, տեղը կպած, Ուսերը կտրած, կամ սենց գնում ա երգն, ում է զարմացնում։ Ու եւ դրա այդ երգողի ղեկավար չի ասում, էդ ինչա։ Ասա տեսնեմ։ Աղջիկերք շատ են բաց, շատ հմի։ Կամ ես չեն, ոնց են, կրծքից տեղը կպած։ Ում ես երևակայեմ, բոլորն էլ կուրծք ունին, էլի ով չունի։ Հա, խոժորացնում էլ են, ու տունն էլ չի լինի, հա։ Բա, ու չեմ սիրել։ Հա, ազատ աշխարհ Հա, վիկացեք, գնանք հերիքը։ Որ հաճեցավ շուտ Ամեն տեղ այդքան որ նստին, որ ազատության վերջն ի՞նչն էր։ Տեսար Միքայել Նալբանդյան ինչա։ Բոլորը վառեցինք, փշրեցինք, գնացինք։ Երեկ Հովհաննես Բաղրամյանից խոսում էր։ Այն ձևի մարդին պաշտոն չեն տալիս էլ, երբ Այդ Ստալինն ու բանը, Բերիան են արել, էլի, ով մահացել են, նոր Խրուշչովը տվել։ Հա, շուլուղ են գանում, էլի։ Բա մի որ մնիս, մնիս մի բան լի մերի լազնեն, շտիլետա ոնց են յոլա գնան։ Իրար հետ ոնց անենք, որ գնանք բան։ Հիմա ես ուզում եմ սկզբից ես գնամ, ինքն էլ ուզում է սկզբից ինքը գնա։ Հա։ Լետ կնիկար մատ նարսուզա դիմանը մա, տղամարդը չէ։ Հա։ Ես ուզում եմ ինքը ինչքան ապրի, առողջ ապրի, երջանիկ ապրի, իր երեխանց խերը տեսնի, երեխաներով ուրախանա։ Տե հել եմ, տենում էլ եմ, ինչքան կապրի։ Նույնն էլ ես։ Ամենայն անկեղծությամբ։ Պրոբլեմ չունիմ ես։ Հարգված եմ, որ ասեմ 100%-ով չունի, 90-ով ավտոն տակից մչեմ էլ, հա։ Մի բարձ էլ գնանք։ Մի հա։ Կամ իրար հետևից գնանք։ Մի դժար ա իրացի ջոգվելը։ Շատ ինչքան ուզում ա տանը լավ պահեն։ Հա։ Մարդուն իրա կնիկն ա պետք է, կնկանը մարդն ա պետք։ Ուզում են հողի հետ աշխատեն, ուզում են երկու ապրանք բեն, ուզում են խոզ բեն, աշխատանքը լիքն ա, ով ուզում ա, լիքն ա աշխատանքը, գնա աշխատեն։ Հիմա բալիկ, բանա, մի օրվա աշխատավարձը 10 ռուբլի ա։ Գնա աշխատ էլի, բանվոր են իրար ձեռից խլում են։ Էռնակ պտտվիք ու տեսնիք, թե ինչքան տուն կա, ինչքան բանվոր կա։ Ով չի ուզում, չի աշխատում, նպաստ են տալի։ Փայ են, չեմ դրանցից ինչ գործ ունի։ Չեն աշխատում, ասում են, թող պետությունը տա, ես ուտեմ։ Ա պետություն մինչև երբ տա։ Ասում են, կողբացուն աղջիկ տուր, կողբից աղջիկ մի վերցնի, բերդավանցիկ լավ հարս չեն պահում։ Իսկ կողբացիկ լավ հարս են պահում։ Ղլաչացիկ աշխատացնում են։ Լսեցի՞ր։ Ու նաև մի բան նշեցիք, որ Բերդավանի նման գյուղ չկա։ Չկա, այո, թե մարդկության տեսակետից, թե աշխատասիրության։ Նոյեմբերյանի շրջանում ոչ մի գյուղ Բերդավանի գյուղացիների նման աշխատասեր չեն։ Բոլորն էլ աշխատում են։